Ջան, Ապրիլյանքը միջանձնաժողովի փակ նիստիներ ներկայացել 3-րդ նախագահ Սերսարքսյանը, թե հանդիպումից առաջ հանձնաժողովի անդամների հետ եւ թե հետո խոստացավ, որ արտակարգ դրության ավարտից հետո անպայման մեծ ասուլիսով հանդես կգա եւ կպատասխանի ապրիլյան պատերազմի հանգամանքներին վերաբերող բոլոր հարցերին։ Ցնայս նշեց կարճ, որ հանդիպումը եղել է փոխադարձ հարգանքի մթնոլորտում, ինքը որոշակի նոր բաներ է ասել։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ևս նման կարծիք արտահայտեց։ Եթե դուք գնահատեք այս հանձնաժողովի աշխատանքը, այն ինչպես կգնահատեք եւ ձեր կարծիքով այն արդյունավետ է արդյոք թե ոչ եւ կար արդյոք անհրաժեշտություն նման հանձնաժողով ստեղծելու։ Ուրեմն հանձնաժողովի աշխատանքների մանրամասներին բնականաբար ծանոթ չեմ, բայց գիտեք, ես համամիտ եմ այն մասնագետների, այն փորձագետների կարծիքին, որ գուցե եւ արժե ապրիլյան ուրեմն այդ պատերազմի վերաբերյալ հանձնաժողով կազմել եւ մի հատ հասկանալ, որոնք են եղել մեր նվաճումները, ինչ թերացումներ են ունեցել, հասկանում եք, այսպես կոնստրուկտիվ մոտեցման։ Բայց եթե ամեն ինչ արվում է ահա այս ֆոնի վրա, որը ակնբախ է հերոսների նվաստացում, սա իհարկե ուրեմն անընդունելի է։ Գիտեք ինչ, երկար ժամանակ ցավոք սրտի մեր ապրիլյան հաղթանակը ուրեմն վարկաբեկվել է, հենց ապրիլից սկսած։ Երբ տեսնում ենք ինչ ուժերի կողմից է վարկաբեկվել, դրանք հենց նույն ուժերն են, որոնք արտաքին ուրեմն իրենց թելադրանքներն են կատարել, սրանք նույն ուժերն են եւ ժողովրդի մեջ որոշակիորեն կայունացել է կարծիք, որ ապրիլին աստված գիտի ինչ այսպես փնթի թափթփված վիճակում է եղել մեր բանակը։ Մասնագետները բացատրում են, հասկանում եք, թշնամին չի հասել իր նպատակին, մեր ուրեմն զինվորականության կանքի ճշգրիտ ուրեմն գործողությունների միջոցով մենք կանգնեցրել ենք մի ահռելի վտանգ, սա հաղթանակ է, եւ եթե ապրիլյան հաղթանակը մեկնաբանվում է որպես պարտություն, ինչ որ ճղճին բաների մասին են խոսում, ես սա անարգանք եմ համարում մեր այն զավակների, այն երիտասարդների ուրեմն հիշատակին, ովքեր հերոսաբար ընկան, զոհեցին իրենց կյանքը հանուն հայրենիքի սահմանները պաշտպանելու, չի կարելի վարկաբեկել հաղթանակը։ Հիմա գիտեք ինչ, ես չգիտեմ այս հանձնաժողովը ինչ նպատակով է ստեղծված, ըստ տեղեկությունների հանձնաժողովում ներգրավված են մարդիկ, ովքեր ռազմական գործից, բանակից եւ այլն կիլոմետրերով հեռու են գտնվում, այստեղ նույնպես մենք տեսնում ենք, թե ինչպես մեր պետության մեջ պրոֆեսիոնալիզմը արհամարված է։ Այնուամենայնիվ, ուրեմն այս հանձնաժողովը մանավանդ Սերսարքսյանի արդեն ներկայության հետ կապված, իր այս հանդիպման հետ կապված եւ խոստացվող ուրեմն մամուլի ասուլիսի հետ կապված բացահայտումներ կատարի, ինչ որ շղաշներ բաց անի, սա ես համարում եմ շատ ճիշտ, որովհետեւ այնտեղ, որտեղ կա անորոշություն, միայն անհասկանալի ինչ-որ վատաբանումներ են, անհասկանալի ասեկոսեների հիման վրա մարդկանց մոտ թյուր տպավորություն է առաջանում, այնպես որ այս հանձնաժողովը, չգիտեմ իրենից անկախ թերևս, կամ գուցե հույս ունենանք, որ այսպես հենց այդ մասին նպատակադրված ձևով, պետք է բացահայտումների հասնի ապրիլյան պատերազմի հետ կապված, եւ մարդկանց աչքերը կբացվեն, երբ Սերսարքսյանը փաստեր ուրեմն հանրայնացնի, եւ մենք վերջապես կհասկանանք, վերջապես ուրեմն կպատկերացնենք, որ դա եղել է ծանր, դժվարին, բայց եղել է կարևորագույն հաղթանակ։ Սպասենք Սերսարքսյանի ելույթին։ Շնորհակալ եմ։